Խնդրում, պարոն Արմեն Ռուստամյանից, ինձ մոտ այստեղ հերթականությունը ճիշտ չէ դրված, կներեք, և դաշնակցության պատգամարական խմբակցության անունից ձայնը տրվում է Հայ Հեղափոխական դաշնակցության պատգամարական խմբակցության անունից ձայնը տրվում է Արմեն Ռուստամյանին, կներեք, պարոն Ռուստամյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, իհարկե սա մեզ համար նոր ընտրություն չէ, այլ կարելի ասել վերակրվարկություն է, այդ պատճառով մեր դիրքորոշման մեջ որևէ բովանդակային առումով փոփոխություն չի կարող լինել։ Ավելին, մենք այսօր ոչ միայն սատարում ենք Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը, այլ առաջադրել ենք նրան վարչապետի պաշտոնում։ Նիկոլ Փաշինյանի ընտրությունը իհարկե կարող էր տեղի ունենալ մեկ շաբաթ առաջ, բայց տեղի ունենում մեկ շաբաթ ուշ։ Սակայն, ինչպես ասում է մեր ժողովուրդը, ուշ լինի, նուշ լինի։ Հիմա այս ընտրությունը դարձել է ավելի հասունացած ու անհրաժեշտ։ Չեմ ուզում կրկնել այդ պատճառով մեր բոլոր հիմնավորումները, որ մենք նախորդ շաբաթ ներել էինք։ Ուզում եմ միայն հիշեցնել այս առումով արդեն շարժմանը և շարժման ղեկավարներին մի հայտնի ճշմարտություն, որ իրական և բոլորին ծառայող հեղափոխությունը ոչ թե ավարտվում, այլ սկսվում է իշխանության գալով։ Նաև ավելացնել, որ հաղթանակը պահելը պակաս կարևոր չէ, քան հաղթանակին հասնելը։ Սա է մեզ սովորեցնում հենց այսօրվա խորհուրդը։ Մենք միասին էինք և ազատագրեցինք Շուշին։ Միասին պետք է մնանք, որ պահպանենք Շուշին հայկական։ Եվ ոչ միայն Շուշին, այլ այսօր արդեն 42,000 քառակուսի կիլոմետր դարձած նոր Հայաստանն ու Արցախը։ Ոչ ոք չի ների մեզ, որ եթե սրանից մի բան պակասի։ Մայիսը եղել է հայության հաղթանակների ամիսը, թող այս նոր հաղթանակը դառնա շարունակությունը հայ ժողովրդի հաղթարշավի, հաղթարշավ, որի բերկրանքը թող մշտապես ուղեկցի մեր ժողովրդին։